Քիչ առաջ Պարմովսյանը ֆինանսական հարցեր բարձրացնում, թե ոնց հասկանում եմ Պարմովսյան, այնուամենայնիվ միայն այս ֆինանսական միջոցները չէ, որ ձեր տիրապետության տակ, նաև տեխնիկայի ձեռքբերման մասով գիտեմ, որ օրինակ Չինաստանն է օգնում ձեզ, և հիշում եմ նաև, որ մենք օրենք ընդունեցինք, որ նաև ՀՄԿ-ը կարողանա գովաստ ունենա և դրանից մուտքեր ապահովի, բայց հենց նոր ես մի այլ աղբյուր էլ հայտնաբերեցի, ի մեր համարից չլինի 206 միլիոն էլ տանկա մեկին, ինքը հարստացնի իր մշակութային կրթական բազան հաղորդումների, ավելի շատ պրոդուկտ է, և ունենք այդ շողակաթի հարցը փակ ենք ընդհանրապես, ես չեմ հիշում վերջի անգամ երբեմ առնչվել, երբեմ տեսել, ինչու մենք բան կա, վիճակագրություն կա, քանի հոգիան նայում օրինակ շողակաթ, դրա նպատակը հարմարությունը ինչ-որ կերպ ստուգվել է, մոռանանք, որ ժամանակին ինչ-որ ենթադրում օրենքով է, չէ՞, ամեն ինչը կարգավորում, ի դեպ այդ օրենքը կարող փոխենք, այսինքն մենք կարանք այդ բանը հանենք և գումարներն էլ վերաբաշխենք բյուջեով հանրային հեռուստաընկերությանը։ Կա տենց վիճակագրություն, պարոն Շիրինյան, այսինքն շատ բան, շատ տարբեր ժամանակներ որոշվում է, հետո ուրիշ բանա որոշվում, որտեղ հասկացվում է, որ ժամանակները փոխվել են, մարդկանց պահանջմունքները փոխվել են, կարիքները փոխվել են, ուրիշ որոշում է ընդունվում։ Իդեպ մի հատ ռեպլիկի կարգով արձագանքեմ, պան Թորոսյան, եթե հիշում եք, ես վերջերս մենք որոշում կայացրեցինք, որ նոր այսինքն ամբողջ Հայաստան տարածքում սփռում ունեցող սլոթ ավելացնենք, և դրա համար նորից ներդրումներ արեցինք, որ լրատվականը տարածվի, բայց մենք փաստորեն այդպիսի տեխնիկական հագեցվածություն ունեինք այդ ալիքի դեպքում, և նույնպես այդպես խնայողության ունի, չէ, ամբողջ Հայաստան տարածքում սփռում, հա, այսինքն կարող էր այդ սլոթի վրա աշխատել, և այդ տեղի այդ տեխնիկական հավելյալ ծախսերը նույնպես կարող էին դուրս գալ, ինչևէ։ Շնորհակալություն հարցի համար, ես հարցը շատ եմ տալիս, ուրեմն դա օրենքի պահանջ է, որ հանրային հեռուստաընկերությունը պիտի ունենա մշակութային, կրթամշակութային ալիք, ցանկացած ընկերություն կարա դառնա պարտնյոր, կարա պետությունը ամբողջ ծախսը վերցնի իր վրա, ես ձեզ ասեմ, ամբողջ աշխարհում մշակութային ալիքները ավելի թանկ են արժենում, քան ունիվերսալ բնույթի աղորդումները, մեր հանրային հեռուստաընկերության բյուջեն 6 միլիարդ է, եթե մենք ունենք եվս լրացուցիչ 6 միլիարդ կարող ենք զրոյից ստեղծել, հա, պետք է նաև շենք կառուցենք և հագեցնենք տեխնիկայով, այսինքն այն, որ դուք համարեցիք եկամուտի աղբյուր 206 միլիոնը, դա ընդհանրապես թիվ չի որևէ ալիք պահելու համար, եթե նույնիսկ հանրային հեռուստաընկերությունը իր տարածքում գտնի ուրեմն նախ տարածք, տեխնիկական միջոցներ և լրացուցիչ անձնակազմ ևս մեկ ալիք գործարկելու համար, սա առաջն է, երկրորդը, այն, որ հանրային հեռուստաընկերությանը տրվեց ուրեմն գովազդի իրավունք, հենց այդ նույն պահին բյուջեից այդ գումարը հանվեց, հետագայում երբ ստեղծվում էր առաջինի լրատվական ալիքը, մեզ ասեցին, որ դե ձեզ մի քիչ, շատ քիչ փող կտանք այդ ալիքի համար, մնացածը դուք ձեր գովազդային գումարներից լրացնիք, այդպես էլ եղավ, երբ վերջին անգամ հարց ծաչեց, թե ոնց սփրենք առաջին լրատվական լուրերը 24 ժամյա սարքենք հանրապետական սփրում, էլի լրացուցիչ ֆինանսավորում էր պետք, էլի դա դրվեց ուրեմն հանրային հեռուստաընկերության կոմերցիոն եկամուտների վրա, և ես շատ ուրախ եմ, որ մեր կոմերցիոն եկամուտները այդ հնարավորությունը տալիս են, ընդ որում դրանից դժգոհում են բոլորը, բոլոր մեդիա լրատվամիջոցները Հայաստանում, նույնիսկ թերթերը համարում են, որ հանրայինի գովազդը հնարավորություն չի տալիս, որ իրանց թերթը գոյատևի շուկայում, և այլն, և այլն, բայց ասեմ, որ տարեց տարի հենց բացառապես գովազդի գումարը պակասում է, և ավելանում է մեր այլ եկամուտները, որոնք գոյանում են զուտ հեռուստաընկերության գործունեության արդյունքում, օրինակ մեր յութուբյան ալիքների մոնետիզացիան, մեր ֆիլմերի դիստրիբյուցիան կինոթատրոններում, այդ թվում նաև վաճառքը, այսինքն բուն գովազդից գոյացած գումարը ամբողջ
ամբողջ բանի մեջ բավական պակասել է, այսինքն մենք մասնավոր եւ այսպես կոչված անկախ մամուլի գումարը չենք ծախսում։ Ես ամենավին չէի ասում, որ ամեն ինչ իդեալական է, եւ պարոն Շինյան, դուք հիմա նկարագրեցիք մի հատ process, որը ասում է բոլոր պետական հիմնարկներին եւ գերատեսչություններին, այնպես չի, որ բոլորի կարիքները 100%-ով բավարարվում են բյուջետային process-ում, շատերին է ասում, գնացեք, ոնց ուզում եք, այդ հարցը լուծեք ու գնում են, ինչ որ կերպ լուծում են, դուք երևի լավ են լուծել եք, ինչ օրս էլի, կարելի ասել այդ ձեր առջև դրված խնդիրները, ինչը գնահատանքի արժանի։ Եվ 206-ի մասով, ես չէի ասում, որ այդ 206-ով նոր ալիք բացեն, կամ այդ 206-ը ինչ-որ մեծ աճա, հատկապես 6 միլիարդի հետ համատած, ես պարզապես ասում եմ, որ արդյոք ժամանակին այո օրենքով ընդունված այդ որոշումը, ես չեմ ասում, որ դուք ինչ-որ մեծ խալ եք անում, ես պարզապես ձեր կարծիքն այս ունանայի, այդ օրենքի նպատակահարմարության վերաբերյալ մեր ժամանակներում, որտեղ ենթադրում են օրենքը ընդունվել է երբ մի 10-20 տարի առաջ, հա, մոտավորապես 15 կամ տարի առաջ, կարող է պետք չի այլևս այդ ալիքը։ Okay, եվրոպական չափանիշա, եվրոպական չափանիշա, չգիտեմ, որ երկրներում կա տենց համհարային հեռուստա բան, ընկերություն միատե կողքից կրթամշակույթի, եթե տենց ամբողջ աշխարհում, հա, հետ չմնանք ամբողջ աշխարհի, զուտ էտ էի ասում։ Իսկ մյուս մասերով տեսեք, մյուս մասերով, այդ ֆինանսավորման մյուս մասերով, նորից եմ կրկնում, այո, դուք ձեր գործնապահանջել ավել ձեր պրոդուկցիան ավելի որակյալ տալու համար, ավելի շատ հասանելի դարձնելու համար, կառավարության գործնա, հետո էլ ազգային ժողովի եղած ֆինանսական մուտքերը բաշխել բոլոր առաջնահերթությունները հաշվի առնելով։ Վստահաբար կարամ ասեմ, որ երբ որ այդ առաջնահերթությունները իրար կողք շարենք, դժվար է ասել, որ նա ավելի կարևոր, այնպես որ բանա, այսինքն միջոցները սահմանափակեն, պետք է յոլա գնալ, կոպիտ ասած։ Դուք էլ նորից եմ կրկնում, լավ էլ յոլա եք գնում, իմ տպավորությամբ։ Շնորհակալություն։ Թույլ տաք մի փոքր դիտարկում եմ ես անեմ։ Ես միանշանակ կողմեմ, որպեսզի մշակութային ծրագրերը հնարավորինս շատ լինեն, մասնավորապես հենց հանրայինի մատուցմամբ, որովհետև մնացած մասնավոր հեռուստաընկերությունները ըստ ճաշակի և ոչ միշտ չի, որ ցանկալի որակի են մատուցում, բայց մի բան ասեմ, կոնկրետ այս մասով, եթե մենք ունենք փաստորեն մի հանրային մշակութային ալիք, որքանով է այն ապահովում բազմազանությունը և սպառողների, օրինակ, պահանջարկը որքանով է բավարարվում, այսինքն ինչքան են դիտողները, չգիտեմ, կան նման հաշվարկի ձև թե չէ, որովհետև երբ ես ծրագրին ծանոթանում, այո, կարող են լինել նաև ինչ-որ կրոնական բաներ, ծրագրեր, բայց ծրագիրը ամբողջական, երբ նայում ես, հասկանում ես, որ արդիական, այսինքն այս պահին մեր հանրության պահանջներին ոչ այնքան բավարարում է և շատ միասեր է, այսպես ասած, շնորհակալ եմ։ Ես շնորհակալ եմ այս հարցի համար, շատ կարևոր հարց է, մշակույթը ընդհանրապես մեր հասարակության կյանքում, տեսեք, դուք համարում եք, որ ամեն բոլոր ճաշակներին դժվար թե բավարարի այդ ծրագիրը, այո, համաձայն եմ, ինչքան մարդ կա, այդքան ճաշակ, բայց հանրային հեռարձակման բուն էությունը և նպատակը նա է, որ դու չես նայում, թե քանի հոգի է դրանից օգտվում, դու միևնույնն է տալիս ես, որովհետև համարում ես դա արժեք, մշակութային, հոգևոր, չգիտեմ, հանրօգուտ բովանդակություն կամ կրթական նյութ, դրա համար էլ տալիս ես, եթե նա նույնիսկ ունի շատ փոքր քանակ դիտողների, միևնույնն է, նա պետք է հեռուստատեսային դաշտում գոյություն ունենա, որտեղ այդ իմաստով մենք բազային խնդիրներ ունենք, որովհետև եթե քաղաքականության մեջ ամեն ինչ պարզ է, այնտեղ կան երկու կողմ, կան կվոտաներ, նախընտրական շրջանում ամեն մեկը ստանում է իր չափաբաժինը, մշակույթում այդպես բան չկա, այնտեղ բացարձակ ավտորիտար համակարգ է
տիրում եւ շատ դժվար ընդհանրապես որևէ պետական քաղաքականության մասին խոսել, արդյոք կա դա, արդյոք դա պետք է լինի թե չէ, սա ամբողջ աշխարհի համար կարծես թե խնդիր է։ Իսկ կները կշողակացած ներկայացուցիչ հեսա այդ հարցը բան կանեք, ճիշտ եք ասում Վան Շիրնյան, ուղղակի զուտ այն առումով, որ ես տենց հաստատվել կյանքի բերումով, օրինակ գեղանկարիչների եւ քանդակագործների հետ շատ եմ շփվում, եւ երբ ես մեր հերոստա հանրային առնվազն հերոստանգերությունը բացում եմ, եւ մասնավորապես եթե ունենք կոնկրետ հենց մշակութային ալիք, ես ոչ այնքան ներառական եմ տեսնում այդ մարդիկ, հիմնականում շատ քիչ են ներկայացված այսօրվա մեր կողքին գործող արվեստագետներ, մշակութային գործիչներ, դա իմ անձնական կարծիքն է, ման հանկարծ որպես բան վերջին ճշմարտություն չեմ ասում, դա իմ անձնական կարծիքն է, որ մարդիկ պետքա տեղ ունենան, առանց դա մեր երկրում մշակույթը որպեսի ինքը արդեն առարկայանա որպես տնտեսական արժեք եւ ինքը դառնա նաեւ մշակութային գործիչների կենսամակարդակը բարձրացնող եւ ապահովող գործոն, դա բավականին բարդ process է, որի մեջով դեռ մենք պիտի անցնենք, հետեւաբար առնվազն հարթակներ տրամադրել կարծում եմ արժի։ Շնորհակալ եմ։ Ասեք, դուք էլ ասեք, պարոն Թորոսյան, նոր պարոն Մովսիսյան։ Վարման կարգով ուզում է հասկանալ շողակաթից ներկայացուցիչ ունենք ներկայդահլիճում։ Արդեն իսում են, չգիտեմ, չէ, ավանդաբար։ Ունենք, իսկ ով է տնօրեն։ Ավանդաբար գալիս են միայն կամ ով է, իմ ճանաչում ենք մենք իրան։ Մանյա Ղազարյան։ Հա, չեմ ճանաչում, օքեյ։ Ավանդաբար միայն հանրայինի տնօրենն ու լավ կլինի, որտեղ ուսանողական արժի հրավիրել, բայց ես կարծում եմ իսկապես արժի ուշադրություն դարձնել, մի անգամ նաև գուցե հանրային ռադիոյի տնօրեն եթե ունենա, բոլոր ներկայացուցիչները լինեն եւ այդպես ընդհանուր քննարկում կազմակերպեն։ Շատ լավ։ Պարոն Մովսիսյան, վերջապես։ Վերջապես շնորհակալ եմ։ Մեր ռեպլիկը 10 րոպեից վերջապես։ Նախասեմ, որ գովազդային եկամուտները մի փոքր շտկում, գովազդային եկամուտները ավելացել են նախորդ տարվա նախորդի համեմատ, ոչ թե պակասել, իհարկե շատ քիչ է տարբերությունը, բայց ընդհանուր քանակի մեջ տոկոսային իմաստով կարող է պակասել, որտեղ ընդհանուր եկամուտն է ավելացել, այլ եկամուտներ հետ մի քիչ տոկոսային իմաստով, բայց ոչ բանի կոնկրետ թվի իմաստով։ Պարոն Թորոսյան, երբ ասում էի, որ ֆինանսավորման խնդիր ունենք չինական նախագծից, ասեք չինական նախագծը ինքը կոնկրետ շենքի կառուցում եւ տեխնիկայի տրամադրումը, որտեղ հայկական կողմը իդեմս կառավարության համաձայնագիրը ստորագրել է, բայց մենք այս պահին մի քանի խնդիրներ ունենք այդ մասով հայկական կողմի իրականացումը, բայց չեմ ուզում դրանց մասին բարձրաձայնեմ, բայց որպես այդպիսին դա չի լուծում հանրայինի 2015 թվականից այս կողմ ֆինանսավորման չփոփոխվելու խնդիրը, որը առաջացնում է ընթացիկ խնդիրներ, ընթացիկ բյուջեի խնդիրներ, վստահ եմ ինձ լավ եք պատկերացնում, քանի որ դուք եք ղեկավարել ավելի մեծ կառույց։ Գովազդի հետ կապված ասեմ, որ գովազդային եկամուտները կոնկրետ բացվածքով կարող եմ ձեզ փոխանցել քիչ անց, դուք եք ճանոթանաք, բայց գովազդից եկող եկամուտները մենք ամբողջությամբ ներդնում ենք ընկերության տեխնիկայի ծախսերի 23 թվականին, ուրեմն 1 վայրկյան, 23 թվականին մեզ մոտ առևտրային գովազդից եղել է 749 միլիոն։ Իրականում այստեղ այլ եկամուտներն է 619 միլիոն, բայց այդ բացվածքը որպեսզի չներկայացնեմ, քիչ չէ իհարկե, բայց եթե հաշվի առնենք, որ այստեղից մոտ կեսը հարկ ենք մուծում, այսինքն հետ ենք վերադարձնում պետությանը եւ մենք վարկ ունենք ներգրաված, որով տեխնիկական վերազինում ենք անում, այսինքն այս գումարի հույսով չենք կարող մենք ընդհանցիկ ծախսերի վրա ինչ-որ բաներ փոխել եւ արդյունքում այնպես է ստացվել, որ խնդիրներ ունենք։ Տիկին Ղազարյան, դուք ասացիք տեխնիկական հավելյալ ծախսեր են արվել, որպեսի Երևանյան ալիքը դառնա համապետական ալիք, իրականում այդպեսի որևէ տենց ծախս չկա, այսինքն եթե կա ինչ-որ շատ մանր ծախսերի մասին է խոսքը, այսինքն տենց մեծ ներդրում այդ մասով չի արվում, որպեսի դառնա, այստեղ ամեն մեծ ծախսը հանրայինի վրա է, այսինքն հանրային հեռուստաընկերությունը պարզապես շատ ավելի շատ է վճարելու, այսինքն եթե մայրաքաղաքային հեռարձակման համար մենք վճարում ենք 1 միլիոն ու կես ամեն ամիս հեռարձակման մասով, ապա հիմա վճարելու ենք 6 միլիոն դրամ ամեն ամիս, եւ դա հանրայինի վրա է մնում, այսինքն այս ծախսն էլ մնաց
հանրայինի վրա։ Իհարկե հանրայինը դեմ չէ, նախաձեռնություն եղել է ազգային ժողովից, հիմնավորումն էլ վստահեմ հիշում եք ինչներ, թե ինչու պետք է լրատվական ալիքը հեռացակվի համապետական, ինչ հետ մենք համաձայն ենք, բայց այս ծախսն էլ մնաց հանրայինի վրա, այսինքն այստեղ ծախսը միայն հանրայինի վրա էլի մնաց։ Ես հիշում եմ այդ խոսակցություն, քննարկումը եւ թվերը, որ պարոն Հրապարակյանի հետ քննարկել ենք, բայց նկատի ունեի, որ ոնց որ պատրաստի այդ գումարը նաև նույն պետ բյուջեի, նույն հանրայինի խորհրդից, ոնց որ կա գոյություն ուներ եւ կարելի էր ավելի գումարը կառավարությունը չհամաձայնվեց ալ հանրայինին եւ մենք համաձայնվեցինք մեր հաշվին։ Եվ վերջին բանը ասեմ, հանրային հեռուստաընկերությունը վերջին 3 տարիներին 3 ալիք է ավելացրել, այսպես ասած, եւ փաստացի հիմա, եթե 3 տարի առաջ մենք ունենք 2 ալիք, ապա հիմա ունենք 5 ալիք։ Եվ նույն բյուջեով, սա էլ եմ ուզում շեշտեմ, շնորհակալություն։ Իսկ քննարկում ակնա։ Հատ կարճ դուք արձագանք եք։ Բայց հասցնենք, որ բանսն է, համոզան, հա, արագ եմ ասում։ Մի հատ ընդհանուր բան եմ ուզում ասեմ, որ հաճախ ենք ես վերջերս լսում։ Ասում եմ մնաց մեր վրա, պարոն Մովսեսյանը մի քանի անգամ ասաց, դպավորությունը ստեղծում, որ անձնապես ձեր վրա է մնացա, պարոն Մովսեսյան, ոչ թե հանրային հեռուստաընկերություն, ենթադրում եմ ՓԲ-ի վրա, որի 100% բաժնի մասը պետության նորից, այսինքն այնուամենայնիվ դա պետության վրա է մնում։ Դուք պարզապես կառավարում եք այդ ՓԲ-ն խորթով եւ անձնապես դուք այդ եկեք ֆիքսանք, էլի, որովհետեւ սխալ տպավորություն կարող ստեղ։ Եվ երկրորդը, հարկերի գործընկերներ, մենք էլ ենք հարկեր վճարում, բոլորը հարկեր են վճարում, նույնիսկ զինվորականները, որ աշխատավարձ են ստանում, եկամտային հարկ են վճարում, չի կարելի ասել, որ այդ եկամուտից, եթե հարկ ենք վճարում, ավտոմատ եկամուտը քիչ է գոյանում։ Բան արեք, հաշվանցեք, ՆԴՍ-ը ԱԱՆ հաշվանցեք, եթե հաշվանցելու տեղ ունեք, շահութ հարկ եկամուտը հարկում, պիտի վճարեք, տենց է ձևը, որտեվ այո, բյուջեն գոյանում է, եւ հետո այդ վճարած հարկերից նորից է բյուջե գոյանում, այդ մեխանիզմի անունը չգիտեմ ոնց է ֆինանսական կոչվում, բայց տենց է, նույնիսկ բյուջետային ֆինանսավորմամբ հիմնարկները հարկեր են վճարում, բոլորը անխտիր, չկա հարկ չվճարող հիմնարկ։ Մյուս մասով էլ արդեն ասցի համաձայն են, դուք ձեր գործն է շատ պահանջել, եւ ինչքան շատ պահանջեք, այնքան հավանականությունը կմեծանա, որ ինչ որ չափը դրա կստանաք, կառավարության ու մեր գործն է այդ համամասնորեն որոշել, ու ինչքանը հնարավոր էս պահի բյուջետային եկամուտներով ապահովել։ Նաեւ հիշեցնեմ, որ մենք այս քանի օրը նաեւ խոսել ենք պետ եկամուտների կոմիտեի նախագահի հետ, ֆինանսների նախարարի հետ, բյուջեի հավաքագրումների եւ պլանավորման մասով որոշ հարցեր կա, դա էլ է պետք հաշվի առնել, նաեւ պետք է հաշվի առնել մեզ վրա հասած բնական աղետը, որը հավելյալ ծախսերա պահանջելու, պետք է հաշվի առնել մեր պաշտպանական ծախսերը եւ այլն եւ այլն։ Շնորհակալություն։ Շնորհակալություն, վերջին արձագանքները խնդրում եմ։ Շնորհակալ եմ, պարոն Թորոսյան, երևի ուշադիր չեմ եղել, թե այդպես եմ ասել, իրականում իհարկե կառավարում եմ ես ընկերությունը, բայց նաև իմ խնդիրը այն է, որ սա ընկերությունը գործունակ լինի եւ այս ներդրումները կատարվեն եւ ընկերությունը լինի մրցակցային։ Եվ այս իմաստով, երբ նշում էի, որ հարկեր ենք մուծել, ոչ թե ասում էի, որ մենք էլ հարկ ենք մուծում, այդ դրամաբանությամբ չի ասում, այլ նշում էի, թե ինչի վրա են ծախսվել գովազդից եկող միջոցները եւ ինչքանն է հարկ վճարվել։ Եվ ընդհանուր ասեմ ձեզ, որ հանրայինի բյուջեի 2.913 միլիոն դրամը տարբեր տեսակի հարկերով մենք հետ ենք վճարում, այսինքն այնպես է ստացվում, որ հանրայինի թիվը մեծ է բյուջեի երևում 63 միլիարդը, բայց երբ որ հարկը վճարում ենք, այսինքն այս մասով ֆինանսավորման հավելյալ ուզելը, դա ընդհանրապես նրա համար է, որպեսզի ընկերությունը կարող են գործունակ լինի եւ մրցակցային լինի, եւ մեր ժամանակներում, երբ որ տեխնոլոգիաները շատ արագ փոխվում են, հանրայինը կարողանա լինել մրցունակ եւ լինել ժամանակակից այլ ամբողջ իմաստով, բայց շնորհակալ եմ ես քննարկման համար։